Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, Նուր TV-ի եթերում բարի առավոտն է շարունակում իր աշխատանքը եւ այս հատվածում մենք Արցախյան թեմատիկ տաղավարում ենք։ Իհարկե, սա իրենից ենթադրում է, որ թեման Արցախն է լինելու, որովհետեւ հյուրընկալում ենք արցախցիների եւ խոսում ենք Արցախյան բարբարով։ Այն հույսով, որ Նուր TV-ի այս հարթակը նաեւ հնարավորություն է տալիս բարբարը պահպանելու, իսկ մենք էլ առիթ ունենք ինչու՞ չէ նոր բարեր սովորելու բարբարից։ Եվ այսպես մեր հյուրն է արցախցի ռեպեր Վալերի Լոկա Ղազարյանը։ Բարլյուս Լոկա։ Պարլյուս, պարլյուս է։ Դե հունց կզետի, լավա, դիել հենց բարբարավ ենք մեր եթերը սկսում, ու իդեպ խեիս ավելի շատ նախընտրում բարբարավ եթերում ինիս, քան բարբարավ շպվիս, բարբարավ բարբար օգտագործիս քո գործունեության մեջ, քան գրականը։ Նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար, առավել ևս մեր բարբարան խոսեն, այն դեպի ավելի հաճելի է։ Սիրով։ Ես նախընտրում եմ բարբարը, որովհետև նախ ասեմ անջուկիս հարազատը ավելի շատ։ Ու բացի դրա ես վեր չէքս, քանի որ քանիքի համ այնքան ավելի խրիգան եմ, այդպես շրջապատողով վեր բարբար չխոսեմ, պատար կարոտում ես այդ բարբարին, ու մի հատ հետաքրքիր պատմություն արել, մի օր տելեֆոնով խոսում, մաշինին կող կավսի շորտալավ տելեֆոնով խոսում, մի մարդ է եկա կողքից կանալուտիս ու սրած վեշը եպեն ծերքին աստի սուսրած սկանում, հա։ Արդեն մի մոմենտ ստիպեն ատրալի, վեր էս ինչա լալի, էս ինչա ուզում էս մարդը պեն։ Տելեֆոնին ասում մի ոպես, ինձ ադբոյն տամ ասում կներեք, ինչով կա ասում ամատաղին եմ խոսե, ծավ ատալի, խոսե, գնետ բարբարի կարոտնա։ Դե ես էլ շատ հաճախակի վեր քաղաքում ունեք, սվետաֆորի տակ կաղնած սիլում կամ մարշրուտքում կամ ինչ-որ մի հատ խանութում բարբարը սկանում, ակամա այդ հաճելի դրական լիցքերի կյանքը։ Միանգամից անջուկը քինամամիլին Լոկ, ինչ ավս զբաղված մենք։ Ինչ սանում, դու զագիտում վեր ես հարցի քեզ դա, մունք կարող ես ժամերով խոսիկ դրա մասին։ Մեր եթերը հերիք չնակա, մի եթերը դրա մասին խոսելի, բայց ստի մի փոքր անդրադառնանք, այսինքն այս պահին ինչ ավս զբաղված Լոկան, ինչ ծրագրեր մանգրված, ինչ ծրագրեր ունե, մի քիչ պատմիս դրա մասին։ Փորձիմ մաքսիմալնի կարճ, կարճ, որտեղ շատ։ Կարճ ու ժողովրդական հիմնական ասելիքը։ Այս պահին զբաղվածում նոր ալբոմի պրեզենտացիա, այսինքն պատրաստում ենք նոր ալբոմ, արդեն մի հատ սինգլը հարաբարակվալ ամանկության ճանապարհը, ու պատրաստում ենք համերգների, մի քանի համերգ արդեն են ական, մեծ ֆեստիվալներ կա, ինչպես ստեղ Երևանում, դե Ռուսաստան, Ամերիկա նույնիսկ, հունի մայիսի 9-ին Ամերիկա Լոս Անջելես հանդիպում համերգայինն են մեր հայ համայնքին հետ, Ղարաբաղցուսն հետ, ու ամսի 28-29-ը, հունիսի 28-29-ը մեծ ֆեստիվալն են Indra Music Fest-ում մասնակցելու, ու շատ-շատ արտիստներին հետ իդեպ բոլորի հրավիրումում, անպայման կգյակ, շատ լավ աննան իսկականից, ուտի տարբեր համերգներ, գաստրոլներ, երկեր, նոր ալբոմներ, սպասիք միջև տարեվերջ, անպայման միջև տարեվերջ, բայց միջև այդ սինգլներով հերթատի մի պատարտուսակիլա միջև, ու շատ-շատ համագործակցություններ ունեն տարբեր երկրների ու տարբեր կալիբրի արտիստներին հետ։ Հասկանալի է, եւ քեզ ճին ինչ լավ քանցած ճանապարհդ ճին ինչ լավ հասկանում վեր քո այդ գործունեության հիմնական կետը, թեման հայրենիքի թեման է, թեման Արցախն է, դու զա այդ ամեն ինչը ռեպի մեջ անում, չէ՞, հիմնականում, բայց դու կարումս շատ ղաշենք համադրիս ժամանակակից մտածումը այդ ռեպը եւ շատ լուրջ արժեքավոր թեմա։ Вообще ընկղանցս մտածալ մի հատ այդ պայքարալ հունցանից ռեպն է հայրենիքը, այդ շատ լուրջ թեմաները վեր գալիս դու ռեպապեն, այստեղ դա ինքնաբերաբար եկա դրա։ Ավելի շատ ինքնաբերաբար, որովհետեւ հատուկ ես դի մտածալ չում, եթե անկեղծ ասեմ, լի ու ես վեր չեքս հասկացալում վեր առանց մտածելի նոր ուղղության հիմքում դիրել հայրենասիրական ռեպ։ Այո, տիպեն գոյություն չունի։ Ես հենց այդ եմ ուզում ասել, որտեղ մեր ականջին եւ աչքին մի քիչ սովոր է, նո խոսքը բոլոր ինչի վերաբերում գյումթա հիմնական մասին, վեր հայրենիքի մասին շատ ավելի մելանխոլիշն է, էմոցիոնալացին եւ այլն, տխուր բներով մեստի, իսկ բայց կոմոդ շատ լավ հաջողվում արեպավ նույն կերպ ազդիս։ Հա, բայց ինձ թվում է, ստի Էվերասմասի պենչ ինքնա թերիփան է չտեռնա, բայց ինձ թվում է նաեւ իմ տարբերությունս նրանում է, վեր ես ցավի մասին վեճտալացինի լավ խոսում, այլ այսինքն ցավին աշկերի մեջ հիշի լավ ու հաղթահարել ավտավեր անկախ դրանից, ինչքան էլ ինչ ոզմայինի ես հալամ կամ, իսկ դա արդեն
ամեն ինչի մասին ախոսում լի ես երբեք սիրաճում այդ մեր հին հայկական հայրենասիրական երկերի մեջին հիմնականը ողբա չէ ես միշտ սիրաճում որովհետև չի կարելի խոխին էմոցիոնալ ողբավ կարել չսովորցնես խոխին պետքա մեզ միշտ ասալ չէ վեր մեր երկիրը ստի մեզ միշտ կտորալը մեզ միշտ իրա բայց ոչ մի վաղ ասալ չէ հունց անինք վերտի չանին միշտ ասալ դին անում եկեք միասին հասկանանք հունց անինք վերտի չինի ես իմ կարծիքով իմ ձևս ես բռնալում ես պրոստը հանձնում չում ու կոտրում չում ցանկացած բանի ինչ փիս բանի նոմա աշկերի մեջին ուղի եշում ու անցկենում առաջ սո դուիս կենտրոնանում չում դրա իրան այն ռուսի ասած զացիկլիս չունենում դրա իրան սո իլալա պիտի իրականության աշկերի մեջ ես իսկ հասկանաս առաջ ես իսկ ընդունիս քզետի քու գիտելիք քու քզետի ստանաս ինչ քեզ պետքա ու առաջ քինաս ու հենց դրա դեր մենք քեզ սոր հրավիրալ ենք մեր ստուդիա որովհետեւ մինա ինչքան էլ խոսինք բնականաբար մեջին այդ դրաման կա այդ ողբը կա այդ ցավը կա արցախի մասին վեր հիմա խոսինք եւ ես ուզում վեր սոր ես իմ նաքու զրույցը հենց դրա մասին ինի այսինքն սե կամաց ուզում հսնենք մունքու մանկությանդ եւ դու կենսագրքո այդ երիտասար տարիքում դու արդեն մի քանի անգամ շատ դժեր փուլեր ավս անցկացալ տեղանության հայրենիքի տարբեր հատվածների կորուստներ դու ինքդ կոմաշ գիտիր այս զգացալ եւ լինելով շատ գուճուր խոխ այդ վախտը կոզին վեր տրամասին էլ խոսիս բայց հատե այդ քո ասած տրամադրվածությամբ պես հշկերավ ու ոչ շատ էմոցիոնալ զգացմունքներին բայց ենթա տեքստը հասկանալի է վեր դա դիեզել քիչապ անսահման է այդ էմոցիաները դե հա բայց ես արդեն սովորությունա դրալ ինձ այդ ինչը դուզնալի դե 3 հետ տոնում գործա 0-ից 3 հետ նորից եմ սկսալ ամեն ինչը լի առաջի տոնը Մարտակերտի շրջան նոր մարաղա Լեննավաննար առաջինը Մարտակերտի շրջան վեր 92 թվականի ապրիլի 10-ին մարաղայի ջարդերը վերելավ առաջինը տեղենք փախա ես 2 տարեկան 8 ամսական խոխայեմ լավ ու այդ փղճելի ընթացքում վիրավորվալու կուճի վախտ բայց արդեն պուլիվոր ռանը կա ինչ վեր հիշողություններ թե կուզ այդքան կուճուր տարիքում վեր կայսած մաս ինչեր դիպեններ հիշում այդ փախչելի ընթացքում մի հատ հիշողություն ունի բանկերին իրան այդ կախելացումս ընկելակես բայց ինքդ ընթացքում տպավորված է համ աղոտ է համ էլ շատ դաժամպեներում տեսալ այդ ընթացքում դա այդ օզում չեմ դրա մասին խոսիմ ավելի շատ կարիմ Ստեփանակերտ այդ բեներին վեր տեղափոխվանք դե մարաղից Լեննավանից տեղափոխվանք Մարտակերտ հետո Պողոսագոմեր, հետո Պողոսագոմերից Ստեփանակերտ, հետո Ստեփանակերտից նորից Մարտակերտ, Մարտակերտից նոր մարաղագյուղը վեր հիմնալեն, այսինքն որպես այդպեսին տեղահանություն տոն փոխել 8-ից ավելալալ ժամանակ առ ժամանակ։ Այդ շատ կարճ ժամանակ է, հələմ։ 3 ամիս, 6 ամիս, 5 տարի, 4 տարի, այսպես տարբեր։ Իսկ տոն վեր որպես այդպեսին մեր սեփական վեր մունք մզետի սարքանք դա 3-ն էլ։ Ու նայվ ուզում մասին վեր արդեն սկսալում 4-րդ սարքելը էդ էլ ախոսում դրա մասին վեր հանձնում չեմ լիտը շարունակում տիպեն անեմ առաջի տոնս Լեննավանալալ երկրորդը նոր մարաղա վեր մարաղայի ու Լեննավանի բնակիչների մնացած բոլորին հավաքալուն տեղ թազաշեն են հիմնալ 2029-ին էլ տայը մնացա դրանից հետո տեղափոխվում Ստեփանակերտ Ստեփանակերտ 3-ի տոնը սարքալում ու ռեմոնտը նոր բրծած արդեն վեր հեսա պիտի ապրենք մեջին ու կխետված 2 ամիս էլ չեմ ապրել ու դի տայ մնացալ ու դի միշտ բեննելով ասում ես բենամ լի 3 հետ տոն գործրած ու արդեն այդ մեդալը պետք է ստանամ ու այդ փախչելի ընթացքում վիրավորվում ու բենա պուլիվոյ ռանյանի հայ փամփշ հրազենային հա հրազենային դուքի խոխայմ ոչ մի հասկանում չունի նա գլացում է նա լացում է որովհետև այրենում տեսալ հասկանում չում լի խե էս ինչ տերա հունս տերա պեն ու այդ ընթացքը այդ փղճելի ընթացքում ռազմետկան վերկյամանց ու իրն այդի ստիկաված ենք ինում իր պատահում ենք դենանք ճոկում չվերմունք սովորական մարդիկ ենք վերևեր փախչում ենք յոմն թազենք երավ բենամունք իրային տամ ոնց նեյակյամ խտած ինձ տանում են բաննիցան պերվին այդ պալատկան ընտանում շտեղ վեր այդ առաջի բուժակնությունը տաման ու ցաղ մծմծ մարդիկ զինվորներ վիրավոր միջիներին քուճի փոխա բնատակնգացա այնպես ի՞նչ անում ստեփեն ու տղի ծասքսան ինձ քուճի զինվոր ասել է տիպ սախ բներած ու է հատ այդ վախտվանից վեր բուժպենն ասում ասում արդեն դե այդ բները սկացած կողքի բեն դոկտորին էտի շուլուղն էլ ապենավ դոկտորին ասում դոկտոր շուտը դա էլ կապի քինա մտղեք սպասում բեսնի շուլուղ ապենավ այդ սաղ ընթացքում հետո վեր տեղափոխվանք Ստեփանակերտ ու մեզ բերան տեղ դե Պերևաս կապեն ընդեղնելիս բամբի տնելին տակ ապենավ դի վաստալա տանում էին բերում էին ծեցկի բանից ու նա դրա ոչ այդքան պատմությունները
տեսնելով քեզ, ու դու սուր կարում ես հատետի վստահությամբ խոսես, դա խոսում է քո ներքին պնդության մասին, այսինքն դու ներքո շատ ուժեղ մարդ ես եւ այդ քուճուր զինվորներ փաստորեն պատահական չեն հասա, ու որտեվ դու մծացած ես եւ նաեւ գյուդում տեղյակում վերմասնակցած ռազմական գործողությունների պատերազմների, ու ես առաջին հերթին կասեմ դու երկում ես դեռ զինվոր եւ ավելկայ ասում եմ զենքը իմ երկն է հիմա այդ բանա, որովհետեւ մանավանդ քո ստեղծագործությունն է շատ այլ մարդկանց ոգևորելիս, ես գյումչում դու պատկերացում ես աստիճանը, լրջության ինքը ինչքան մածալ այլ հանրության մեջ ինչքան շատ այլ տարածումը, գյումչում ինչքանալ ես դու այդքանից տեղյակ, բայց ես որպես ներսից ընդունող կողմ ինչ ասեմ, այն ամենա մին տարեկան, երկու տարեկան խոխանել, միշտ էս այ լոգին երկ միացրեցիք, ես տակ ավի երկ այսին։ Ու դա մարդկան շատ ալա ոգևորելիս։ Նոք հետո արդեն անկախության տարիներին Արցախում ապրալս, Ստեփանակերտ ստեղծագործալս, կապը կտրալցս նոր մարաղային հետ, ավելացմամ մի վնը ցտեղ, մի վնը դեղ։ Մի քիչ հատ այդ տարիներից պատմիս եւ այս պահին վերդու ասում ենք Ստեփանակերտ ու առհասարակ Արցախում չում կենտրոնանք Ստեփանակերտին իրա։ Առաջինը ինչա կյամքը աշկիտ առաջը, ամենից շատ ինչինս կարոտում։ Եթե անկեղծ ասեմ, վեր ասում Արցախ առաջինը նորնից բաղնակյամ աշկիս առաջը, անկեղծ ասեմ, ստեղալ է նորն մարաղա, հա։ Նոր մարաղա, հա, կստացի էս վեճ է քսել պենավ Google Earth-ն իմ տալ եշալ, արդեն դիկեսը ավիրալը, ընկեսը քանդալը պլաշատ կա սարկալ իրենց բեն։ Առաջինը տայմ հիշում, երկրորդը տոնը, որովհետև այդ տանը իրամուկ շատ ենք չչարվալ իրականում, դին 6 տարի համարյա այդ տոնը սարկալանք։ Ու հիշում եմ, սկզբից տեղափոխվանք նոր մարաղա, գարաժում ենք ելալ գնալիս, դիկուճի գարաժալալ, տափերին, բեներին, դիկոնիլը, ոնց այդ անելա, սկսալանք այդ տոնը սարկելը։ Առաջի տայում կարոտում ու հա Ստեփանակերտ ահագին ստեղծագործալ ենք, դե հումորային ակումբալալ մեզ, ես ակումբալալ, այդտեղ վեր գործնելիս ենք, ու զբաղվելիս ենք ելալ համերգներ ենք ելալ տալիս։ Հետո ստեղ վեր արդեն եկալում ստեղ 32 ատամը, վեր տա մասնակցալ, հետո այդ դրանից հետո նորից շարունակալ ենք, դեռ արդեն երկարվեստավ սկսալ ենք երկերավ համերգներ տալը։ Դեռ այդ ակտիվ գործունեության վաղտը հալամ Արցախում ենք մնա մտովի։ Շտեղերքս էլ շատ քինալի, իսկ քո ամենասիրելի վայրերը դու գործից դուրս թեկուզ ազատ ժամերին, ինչ ձևավորված ավանդույթները քո հնգերությունն է հետ, քո շրջապատավը, ուզում մի պատար պատմես օրը ցունցալ անց գնալիս։ Մեր իմ ես այն կխանել դիտականը սիրալու միշտ սարծը մական տարտի, ես ցանկացած, հա, ցանկացած հնարավոր բա օգտագործեիս մնալ ինչ որ ինտեղ քինել, ու ինձ էտի ճանաչողական ավելի բնալ, որովհետև ես մտածում ու միջեմ հենգել նույն ձևի մտածում, վեր հայրենիքը դու պիտի ճինանչիս վեր սիրիս, եթե ճինանչիս վեր կարել չսիրիս, իսկ ես քանի որ շատ ու մելա սիրելիս ու շատ ու մելալ ճինինչելիս հայրենիքը, ավելի շատ ու մելա սիրելիս, ու դին միշտ քինայս ընկելալ ու հատուկ ավանդույթ հալալ, վեր ամեն տարի առաջի ծյունը վեր դինեմա պիտի քինանք տակջյուր, հնգերոնցով հավաքվում ենք, քինամ տակջյուր, առաջի ծաղիկը վեր տուսակյամ այդ խնջելոզին ծաղիկը վեր առաջինը տուսակյամ պիտի քինանք մինսար կնանչեղ են, մնանչեղ են, դիպեներ սարքինք, դա արդեն ընտանիքներ է։ Խաղենք համ էլ տեղում սարքինք։ Համ խաղենք, համ տեղում սարքինք, համ այդ վաղտը այդ բնությունն պատարպեն անել, եւ նոր-նոր սկսում է զուրտնանալ արդեն ծաղկելը։ Ուզում ասեմ, թե այդ ավանդույթներն դիալալ ու շատ շշուտ քալես մնալ Մարտակերտ, որտեվ իմ մանկությանս մի մասը Մարտակերտ անցկացավ, մի մասը Մարաղա։ Ես դի ին պատար էլի շուլու ավ, ասեմ ցիգանի կյանք հալա լի տարբեր տեղեր, տարբեր բան, դե շուլու ամ դրամ ցավի մասին խոսում ու ես կներես էս բանը մտկավոս անցկացավ, ես նկատան վեր Ղարաբաղցուց կողքին հատա վեր ցավի մասին ծիծղելա ու խոսում, հատ էտա այդ կրոինիլի այդ բանն ալի վեր կողքը հաստինելի, կողքը հաստինելի կրոինիլ, հա, լի պադոշինիլ ավելի շատ տագյում թանայվ նրան այդ վերմունք մի կողմից վախելիս չնքրել այդ ցավան, ու պեծը շկերա վեր քո ասած իշելավ քինալիս ընկրել, պատրաստ ընկրել այդ ամեն ինչին, որովհետև գիտեմ գյում թալող դաժեն բլակադին վախտը պեն մտքի մի մասը հենլալ մտածելիս դու ասես ինքնալող լավան այն անցն կնան հաղթարելուն, բայց մունք ամենավատին էլ ընկրել պատրաստ ու շարունակ ալն դղկենալը այդ վատին սփսելա նալի, հա, էլ պիտի պատրաստինես ամեն ինչին։ Իսկ քեզ հիշնա բացի այդ բենից, ինչն ասում այդ մեր կողքը հաստինելը, այդ արյունի գենից բացի, քեզ էլ հիշնա ասեմ այնք ուժ տան վեր դու կարի շարունակես հատետի գործանելը, եւ ինչու՞ չէ նաեւ օրինակինիս մխելա արցախցիների հետի հուվեր վեր սոր հալամ յուրան ճարալչի եւ գործամանկյա երազելը։
ես երբեք ոչ մի հատվածում դադարել չեմ երազի։ Իս միշտ երազամուս եմ, ենք էլ երազում։ Ամենամեծ երազան կտվեր, նա։ Երազում եմ ունենամ սեփական անկյուն, որտեղ քնեմ հանգիստ, անունը դնեմ տուն։ Էդա իմ երազանքս է, ես միշտ քինամ դրան ու անկախ ամեն ինչից, հուվ մենք մեզ Եշումա, հուվ մեզ սկանում, այս ամենայն անկեղծությամբ ուզում ասիմ, երբեք ինչ իրավիճակ ուզում այնի կապ չունի։ Մարդ պիտի չի դադարի երազել։ Իսկ երազել ոչ թե հանցպեն երազիս վերևերտի էլ մնա երազանք, չէ, որովհետև կյամա ժամանակ վեր երազանքը դեռնում է նպատակ, նպատակը դեռնում է իրականություն ու քայլերը ավտետի առաջ սկինամ։ Ու ես մենք շատ մեծ երազանք ունիմ ապրելի ամենաառաջինը, որովհետև եթե մարդ կա, ֆիզիկապես եթե ինքը գոյություն ունի, ցանկացած մենք կարիս անես, եւ ասում եմ մարդու մտքին տեղին։ Ինչ ուզիս կարիս անես։ Այդ մենք դեռ կանք, ես դեռ կամին հիմքն ալի, դա։ Ես քանի որ ահա շատ եմ սիրում կյանքը, ահա որ շատ եմ սիրում։ Ես մի քանի հետի մռալում եթե եկա։ Հա։ Ես նույնիսկ կլինիկական մահում տարա։ Դիզոտ որպես։ Ես կասեմ, դա քեզ մոտիկ ճինաչողները որոշակի տեղեկացված են այդ իրադարձություններից, այդ թվում մինը ես, հա։ Ուզում ասեմ, այդ դաժե մռնը լի ինձ էտի առանձնապես վխելի չլի, ինձ էտի վխելիա չապրելը ավելի շատ։ Իսկ ես շատ եմ սիրում, իսկ իմ կարծիքով ամենամեծ գաղտնիքը այդ երազելն է։ Մարդ պիտի երազե։ Երազե լավ կյանքի մասին, երազե իրան ընտանիքը ավելի պեն տեսնալի մետի։ Այսինքն այդ երազանքների մեջին շատ ենթատեքստեր կա, վեր կարելի է, так что պետք է երազել ու պետք է ապրել բոլորին ինադու։ Հենց այդ բարերավն էլ մենք սորվա մեր հանդիպումը կեզրափակեինք, որովհետև ամեն ինչ ասված է այդ ամեն ինչի խոսքերի մեջին։ Քեզ շնորհակալություն ու քեզ այդ շարունակ իստի մարտական տրամադրվածությամբ առաջ քնելը։ Շատ շնորհակալություն, ծզել անխափան եթերում ցանկանում ու շատ շնորհակալ եմ ծեզ եւ Նուր TV-ին, վեր այս ֆորմատը պահումակ եւ բարբարը շարունակումակ, բայց իրականում սա շատ մեծ գործ է։ Շնորհակալություն։ Այսպեսին մեր շարավոտը Վալերի Լոկաղազարյանի հետ։ Շարունակենք երազել, որովհետև երազելով մենք ապրում ենք։ Երազանքը պետք է դառնա նպատակ, իսկ նպատակն էլ արդեն իրականություն։ Բարի առավոտ։